Hantirir kuhajur inusun mek. Ditsuk iksi evi greka ve santimetr karakusi makeres unetsoğ uğankyan harevan kogmeri yerkarutyunnerne. Aytpisi şat uğankyunner karugen linel. Hetevyal aghushtyakı ts'uts e talis te inchpes e pokhvum aytpisi uğankyan kogmeris meki yerkarutyune y-ը qakhvats myus kogmi yerkarutyunits x-its. Կառուցել այս կախման գրաֆիկը։ Աղյուսակում մեզ տրված են x-ի արժեքները եւ համապատասխանաբար y-ի արժեքները։ Եվ եթե վերցնենք ցանկացած, օրինակ x-ի այս արժեքը եւ համապատասխան y-ի արժեքը, ապա արտադրյալը հավասար կլինի 6-ի։ Կառուցենք այս կախման գրաֆիկը։ Հորիզոնական ուղղությամբ նշենք x-ի արժեքները, ուղղահայաց ուղղությամբ նշենք y-ի արժեքները եւ տեղադրենք արժեքները։ Քանի որ y-ի արժեքների մեջ այդ 1-ից 2-ը ընկած հատվածում շատ են արժեքները 1, 2, 3, 4, 5, այսինքն 1.57 1.1/2, 1.1/3, 1.1/5, 1.1/11. Ապա այդ հատվածը մի քիչ ավելի լայն գցենք, որպեսզի պարզ երևա։ Ենթադրենք, սա 1-ն է։ Եթե նշենք 2-ը այստեղ, ապա այդ արանքում այդ արժեքները տեղադրելիս համարյա չի երևա։ Դրա համար մի քիչ լայն գցենք, լայն նշենք ավելի արժեքները, այդ դեպքում, քանի որ այստեղ պետք է y-ը առանցքի ուղղությամբ նշենք 12-ը, ապա մի քիչ ճիշտ չի ստացվի, եթե 12-ը նշենք գոնե այստեղ, 6-ը կլինի այստեղ, Եվ այսպես 1-ից 2-ը ավելի 1-ից 2-ը ընկած հատված ավելի փոքր կլինի։ Դրա համար այստեղ ես կգցեմ մոտավորապես մի քիչ ավելի լայն, իսկ ձեզ մոտ կարող եք նշել ավելի ճշգրիտ տվյալները։ Ուրեմն ենթադրենք, սա 1-ն է, սա 2-ն է։ Քանի որ այստեղ այդքան ճիշտ հնարավոր չլինի նշել ավելի ճշգրիտ չափումները, կնշեմ մոտավորապես, մեկ ամբողջ մեկ երկրորդը սա է, նշենք այստեղ մեկ ամբողջ մեկ երկրորդ, 1.5-րդ ընդհանրենք սա է, 1.1-րդ սա, 1.5-րդ ընդհանրենք սա, 1.1-րդն էլ սա։ Քանի որ այդ հատվածը 1-ից 2 ընկած հատված այս մասը շատ նեղ է եւ այս թվերը գրելու համար չի տեղավորվում, ստիպված գրում եմ այսպես։
Այստեղ գրենք 6-ը, 4-ը, 3-ը, 2-ը, 2.5, 3, 4, մոտավոր գրենք 5, այստեղ կդնենք 4, այստեղ 3, 2.5, 2, 5-երորդ, մոտավոր այստեղ, հիմա նշենք x առանցքի վրայի արժեքները, ամենամեծ արժեքը 6-ն է, մոտավոր նշենք այստեղ, կիչ ավելի լայն, չնայած պետք է նշենք 12-ի կեսը, ավելի փոքր հատված վերցնեինք 6-ի համար, 3-ը մոտավոր այստեղ կլինի, մեկ, երկու, մեկ ամբողջ մեկ երկրորդ, մեկ երկրորդ, երկու, երկու ամբողջ մեկ երկրորդ, երեք, 3 ամբողջ 1 երկրորդ եւ հետո 4 նշենք 5-ը 4 ամբողջ 1 երկրորդը կլինի սա եւ 5 ամբողջ 1 երկրորդ Հիմա երբ x-ը 1 երկրորդ է, y-ի համապատասխան արժեքը 12-ս է, նշենք համապատասխան կետը, այսինքն ինչպես ենք գտնում այդ կետը, այսպես կետագծերով կարող ենք նշել, մեկ երկրորդից ուղահայաց բարձրացանք դեպի վերև և 12-ից y-ի արժեքից հորիզոնական ուղղությամբ գալիս ենք դեպի այդ ուղահայաց գիծը հատման կետը համապատասխան գրաֆիկի կետերից մեկն է և այդպես մնացած կետերը կարող ենք գտնել x-ը 1 է, y-ը 6 x-ը 1 ամբողջ 1 երկրորդ, y-ը 4, x-ը 2, y-ը 3, x-ը 2 ամբողջ 1 երկրորդ, y-ը 2 ամբողջ 2 հինգերորդ, x-ը 3, y-ը 2, եթե 2-ից հորիզոնական ուղղությամբ կետագծերով գանք և 3-ից էլ ուղահայաց ուղղությամբ կետագծերով բարձրանանք, կլինի սա։ X-ը 3 ամբողջ 1 երկրորդ,
Y-ը 1.5 7/3. Այսինքն այստեղ x-ը 4, y-ը 1.1/3. X-ը 4.1/3, y-ը 1.1/3. X-ը 5, y-ը 1.1/5. X-ը 5.1/3, y-ը 1.1/11. Եվ x-ը 6, y-ը 1. Մենք մոտավոր նշեցինք արժեքները, հիմա միացնենք այդ կետերը։ Մոտավորապես սա է կախման գրաֆիկը, ես կարող էի սա գծել պատրաստել պարզապես ծրագրով, բայց այսպես հերթականությամբ գծելով ձեզ ավելի հասկանալի կլինի։Որ թվանշանն է պետք ձախից եւ աջից կցագրել 23 թվին, որպեսզի ստացված քառանիշ թիվը բաժանվի A 3-ի եւ B բաժանվի 9-ի։ Հիշենք բաժանելիության հայտանիշները 3-ի եւ 9-ի։ Բնական թիվը բաժանվում է 3-ի այն եւ միայն այն դեպքում, երբ 3-ի է բաժանվում նրա կարգային թվանշանների գումարը։ Բնական թիվը բաժանվում է 9-ի միայն այն դեպքում, երբ 9-ի է բաժանվում նրա կարգային թվանշանների գումարը։ Թիվը կարող է բաժանվել 3-ի, բայց չբաժանվել 9-ի։ Օրինակ, 12-ը։ 12-ը բաժանվում է 3-ի, բայց չի բաժանվում 9-ի։ Իսկ 9-ի վրա բաժանվող թվերը բաժանվում են նաև 3-ի վրա։ Հիմա առանձին գտնենք այդ քառանիշ թվերը, որ 23 թվի աջից եւ ձախից թվանշանը կցագրելով այդ քառանիշ թիվը կբաժանվի 3-ի։
Նույն թվանշանը պետք է կցագրենք, այսինքն 0-ն չենք կարող գրել։ Ուրեմն կսկսենք 1-ից։ Կարող ենք գրել հերթով և հետո հաշվել։ Աջից և ձախից կցագրում ենք նույն թվանշանը։ Կարող ենք տեղադրել մինչև 9-ը։ Եվ տեսնել, արդյոք թվանշանների գումարը բաժանվում է 3-ի։ Եթե թվանշանների գումարը բաժանվում է 3-ի, ապա այդ թիվը կբաժանվի 3-ի։ Հիմա սկսենք գումարել թվանշանները։ 1-ին գումարած 2, գումարած 3, գումարած 1։ Հավասար է 7-ի։ 7-ը չի բաժանվում 3-ի, այսինքն այս տարբերակը չի գործում։ 2 գումարած 2, 4, 4-ին գումարած 3, 7, 7-ին գումարած 2, 9։ 9-ը բաժանվում է 3-ի, այսինքն այս թիվը կբաժանվի 3-ի։ Ուրեմն 2 թվանշանը կցագրելով ձախից և աջից այս թիվը կբաժանվի 3-ի։ Հիմա մյուսը։ 3-ին գումարենք 2, 5, 5-ին գումարենք 3, 8, 8-ին գումարած 3, 11։ Չի բաժանվում 3-ի։ 4-ին գումարած 2, 6, 6-ին գումարած 3, 9, 9-ին գումարած 4, 13։ Չի բաժանվում 5-ին գումարած 2, 7, 7-ին գումարած 3, 10, 10-ին գումարած 5, 15, 15-ը բաժանվում է 3-ի, նշանակում է 5235-ը կբաժանվի 3-ի։ 6-ին գումարած 2, 8, 8-ին գումարած 3, 11, 11-ին գումարած 6, 17, 17-ը չի բաժանվում 3-ի, ուրեմն այդ թիվն էլ չի բաժանվի 3-ի։ 7-ին գումարած 2, 9, 9-ին գումարած 3, 12, 12-ին գումարած 7, 19-ը չի բաժանվում։ 8-ին գումարած 2, 10, 10-ին գումարած 3, 13, 13-ին գումարած 8, 21, 21-ը բաժանվում է 3-ի, նշանակում է 8238 թիվը բաժանվում է 3-ի։ 9-ին գումարած 2, 11, 11-ին գումարած 3, 14, 14-ին գումարած 9, 23, 23-ը չի բաժանվում 3-ի, նշանակում է այդ թիվն էլ չի բաժանվի 3-ի։ Ինչպես տեսնում ենք, 3-ի վրա կբաժանվեն այս թվերից 2232-ը, 5235-ը և 8238-ը։ Հիմա բեն, այսինքն քանի որ մենք 23-ի ձախից և աջից պետք է կցագրենք նորից նույն թվանշանները և տեսնենք արդյոք բաժանվում է 9-ի տվյալ թիվը, քանի որ արդեն այդ թվերը գրել ենք, պարզապես կարող ենք պլյուս մինուս նշել և տեսնել, թե այդ թվերից որ թվերն են բաժանվում 9-ի։ Սկսենք առաջինից. 1231-ը գումարեցինք և տեսանք, որ հավասար է 7-ի, 7-ը չի բաժանվում 9-ի։ Մյուսը, 2-ին գումարենք 2, 4, 4-ին գումարենք 3, 7, 7-ին գումարենք 2, 9-ը, 9-ը բաժանվում է 9-ի, ուրեմն 2232-ը բաժանվում է 9-ի, սա նշենք, 2232-ը։ Այսինքն երբ 2-ը տեղադրեցինք ձախից և աջից, կցագրեցինք 23 թվին, այդ թիվը բաժանվում է 9-ի։ Հիմա մյուսը,
3233 3-ին գումարած 2 5 5-ին գումարած 3 8 8-ին գումարած 3 11 չի բաժանվում 4-ին գումարած 2 6 6-ին գումարած 3 9 9-ին գումարած 4 13 չի բաժանվում Մենք կարող ենք ան և բեն միանգամից լուծել, այսինքն թիվը բաժանել 3-ի, հետո բաժանել 9-ի, հետո երկրորդ թիվը գրել բաժանել 3-ի և բաժանել 9-ի։ Պարզապես ես առանձին-առանձին եմ դա կատարում, որպեսզի չխառնենք իրար։ 4234-ը բաժանենք 9-ի։ Ուրեմն պետք է թվանշանների գումարը բաժանվի 9-ի։ Փորձենք։ 4-ին գումարենք 2 6, 6-ին գումարենք 3 9, 9-ին գումարենք 4 13։ Մենք տեսանք, որ չի բաժանվում։ Հիմա մյուսը 5235-ը։ 5-ին գումարենք 2 7, 7-ին գումարած 3 10, 10-ին գումարած 5 15 չի բաժանվում։ 6236-ը։ 6-ին գումարած 2 8, 8-ին գումարած 3 11, 11-ին գումարած 6 17, 17-ը չի բաժանվում 9-ի, նշանակում է այդ թիվն էլ չի բաժանվի 9-ի։ 7237-ը, 7-ին գումարած 2 9, 9-ին գումարած 3 12, 12-ին գումարած 7 19-ը չի բաժանվում, ուրեմն թիվն էլ չի բաժանվի 9-ի։ 8-ին գումարած 2 10, 10-ին գումարած 3 13, 13-ին գումարած 8 21, 21-ը չի բաժանվում 9-ի, նշանակում է տվյալ թիվն էլ չի բաժանվի 9-ի։ 9-ին գումարենք 2 11, 11-ին գումարենք 3 14, 14-ին գումարենք 9 23, 23-ը չի բաժանվում, ինչպես տեսնում ենք, նաև թվանշանների ձևում է, որ երկու թվանշանները 9 են, բայց նրանց միջև գտնվող թվանշանները 2-ը եւ 3-ը։ Գոնե 2-ին գումարած 3-ը, եթե այդ թվանշանները այնպես դրված լինեին 2-ի 3-ի փոխարեն, որ բաժանվեր 9-ի, ապա 9239-ը նույնպես կբաժանվեր 9-ի։ Չի բաժանվում, ուրեմն այստեղ էլ նշենք, որ չի բաժանվում, այսինքն այս թվերից 9-ի բաժանվեց միայն 2232-ը, որովհետև թվանշանների գումարը բաժանվեց 9-ի։ Ուրեմն պատասխան ունենք 3-ի վրա կբաժանվեն 3 թիվ նշված թվերից և 9-ի կբաժանվի միայն 1 թիվը, որը նշված է